մեկ տալիս։ Մենք խնդրում ենք քո օրդությունը, Տեր իմ Աստված, եւ քո ուսուցիչը այսօր այս ծառայության վրա լինի, Տեր իմ Աստված։ Քո զորությունը եւ քո փառքը եւ քո արկայությունը լինի այսօր յուրաքանչյուր մարդու վրա, Տեր իմ։ Այսօր մենք բացում ենք մեր սրտերը լիովին քո առաջ, Տեր իմ Աստված։ Խնդրում ենք, որպեսզի դու օրդնես, քո խոսքով լցնես եւ քո հայտնություններով լցնես, Տեր իմ, որ մենք գնանք իրոք նոր հայտնություններով, Տեր իմ Աստված։ Այսօր այս եկեղեցում կանգնած մենք մեծարում ենք քո Սուրբ անունը։ Մենք աղոթք ենք անում, Տեր իմ Աստված, մեր ընտանիքների, մեր ազգի համար, Տեր իմ Աստված, մեր երկրի համար։ Խնդրում ենք, օրդնես մեր երկիրը, Տեր իմ Աստված, երկիրը բացես երկրի համար եւ արդնությունը թափի այս երկիր, Տեր իմ Աստված, որ հոգեոր արդնությունը գա, Տեր իմ Աստված, եւ այդ արդնության գետերը, Տեր իմ Աստված, հոսան հարևան երկրները նույնպես, Տեր իմ Աստված, Տեր իմ Աստված, դուր առատության այդ ջրերը, Տեր իմ Աստված, խոսքը ասում է, Տեր իմ Աստված, որ ձեր փերը բոլորից կենդանի ջրեր կբխեն, Տեր իմ Աստված, թող այդ կենդանի ջրերի ժամանակը գա, ամեն մարդ լցվի կենդանի ջրերով, կենդանի քարոզով, կենդանի զորությամբ, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով օրհնի այսօր յուրաքանչյուրին, Տեր, հալելույա, հարգես Հիսուս, պարզապես բարձրացեք ձեռքերը ծիրոջ առջև, հալելույա, օգտագործեք ձեր երկերը, հալելույա, եկեք իրականում մեր սրտերը բացենք, ես այսօր զգում եմ ծիրոջ օծություն այստեղ, գիտես, եկ մի գուցե եկել այստեղ տրտում, ինչ որ մի վիճակով ես եկել, իմացի Դավիթյան չի լինելու, վաղ անցնելու է դա, դրա վրա մի կանգնիր, նայիր առաջ, պարզապես թույլ տու, որ Աստված քեզ օգտագործի, որտեղ դու լցված ես Աստծո զորությունով, և տիրոջ կամքի մեջ ես դու, պարզապես այս երկը երկերու ծերներես, եկեք սա դառնա մեր դավանանքը, մեր հավատքը, հալելույա, այո, Տեր, մենք լսում ենք քո ձայնը, Տեր, մենք լսում ենք այդ ձայնը, որ դու մեզ կանչում ես, Go!
Սիրելիս, մտահոգված ես, միտքերդ ուրիշ տեղ են։ Վերադարձիր այստեղ, որտեղ Տերը այդ ուրիշ տեղը կկարգավորի։ Երբ որ դու տիրոջ ձեռքերի մեջ ես, այդ ուրիշ տեղերում ինքը ամեն բան կանի։ Եղիր տիրոջ մեջ այսօր։ Տեր օրդիր այստեղ ամեն մեկին, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունով։ Ամեն։ Եկեք ծափարենք տիրոջը Աստված արժանիավոր ծափարություններին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք մեր ամենակարող Տիրոջը։ Գիտեք, մենք չենք մոռացել, որտեղ երկուսը երեք հավաքվեն Տերը, այնտեղ նրանց մեջ է։ Ամեն։ Դե համար շրջվի կողքին տեսա, քո պատճառով Աստված այստեղ է, դու չուներ Աստված չէր լինի, և նստեք Աստծո ներկայության մեջ, շնորհակալություն ձեզ, դուք հրաշք եք։ Այնքան ուրախ եմ այստեղ գտնվեմ, և գիտեք, երեք ծառայության ժամանակ ես վայելում եմ, պարզապես Աստծո ներկայությունը մեր ժողովրդին, մենք ունենք երեկոյան լավ ծառայություն, և այսօր շարունակվում է, մենք ունենք իհարկե երկու ծառայություն, և այնքան լավ է, որ երկու անգամ դեզ երջանի կարող ես լինես դեզ այդ հանդիպելուց, և գիտեք, շատ էի կարոտե ճիշտ ասած, մի ամիս ժամանակը դա ոնց որ շատ է, քիչ է և շատ է, հլը մի ամսից շատ կարելի ասել, ես եղա Միացյալ Նահանգներում, հետո եղա Կրասնադարում, այդտեղ Կրասնադարում մեծ կոնֆերանս էր, երիտասարդական, շատ երիտասարդներ էին հավաքվել, դրան կհասնեմ, կասեմ, ինչու եմ ասում, որովհետև ձեզ շատ բարևում էին բոլորը, ամեն, բայց սկսեմ Միացյալ Նահանգներից, որ ես ոնց որ ասած Գյոնյան այստեղ էր, Լյանիդը, և ես այնտեղ էի և ծառայում էի, շատ մարդիկ էին փրկվում, և այնքան մեծ հրաշքներ, այնքան մեծ վկայություններ կա, որ մի քիչ ես պատմեմ իհարկե Միացյալ Նահանգներից. Լոս Անջելոսում բացի նրանից, որ իհարկե ծառայություններ ունեի, ամեն օր դեզ մոտարապես, ամեն օր չէ, շաբաթը մի քանի անգամ TV հաղորդումներ ունենք, այդտեղ քրիստոնեական հեռուստատեսություն կա, որտեղ զանգահարում են և խոսում են, և այնտեղ մեր հաղորդումները շատ հայտնի են, և ես պարզապես նստած քարոզում էի, շատ, որ ոնց որ ասած բոլոր հայությունը կարող էր լսել այդ հաղորդումները, և մի այսպիսի հաղորդում կար, որ զանգահարում են և ասում են աղոթներ, աղոթքի կարիքներ, և մարդիկ պետք աղոթեն, ես դրա առաջի օրը նայեցի այդ հաղորդումը, և տեսա մարդիկ զանգում, ինչ ասես ասում են, այսինքն ոչ թե վատ բան, ասում են սրա համար աղոթի սրա, և մի քին զանգեց, ասում է, մի հատ աղջիկա սա աղոթնեք, աղոթեք, որ լավ սովորի, մի հատ տղայի սա աղոթնեք, որ աշխատանքը լավ լինի, մի հատ իմ համար աղոթեք, որ գլուխը չցավա, մի հատ քրոջս համար աղոթի, որ մի քիչ շատ աշխատավարձ իրա բարձրացնեն, գիտեք ինձ ոնց որ գնացած լինեն կախարդի մոտ, որ պատվերներ են տալիս, որ պատվերները պետք է կատարեն, ասես նայում եմ, և ժամանակ առ ժամանակ միշտ նույնը կրկնվում է, միշտ նույնը կրկնվում է, ասում են, և հաջորդ օրը ես պետք է մասնակցեի այդ ֆորմատին, ես միանգամից TV-ի ղեկավարին ասեցի, գիտես ինչ ասեցի, ես տենց չեմ մասնակցելու, ես չեմ վերցնելու այս հեռախոսազանգերը, ինձ այդպես բան չեն ասելու, որովհետև ես մի ուրիշ բան ձև եմ մտածում աղոթքի մասին, աղոթքը դա աղաչանք է, աղոթքը դա խնդրված կա, աղոթքը դա հավատք է, ասեցի, գիտես ինչ, երեխան լավ գնահատական ստանալու համար պետք է սովորի, ոչ թե ամբողջ օրը, ես տենց բան չեմ տեսել, գիտես, որ մեկը հանկարծ չսովորած գնում է և հանկարծ ամեն դասերը սկսում է պատասխանել, իհարկե եթե ճարչնի դա կարող է լինել, բայց իրականում դասերը պատասխանելու համար սովորելա պետք, դասերը անել պետք, ոնց որ մի եղբայրը ասեց, կարո՞ղ չի լինի աղոթես միանգամից անգլերեն լեզու սովորեմ, այսինքն ասեցի ոնց սովորես, ասում ասես միանգամից ասեմ անգլերեն խոսալ, ասեցի չգիտեմ անգլերեն, չգիտեմ ոնց, բայց ինչ որ մի մեռած լեզու կարող է խոսաս, և իհարկե ես հումորով էի նրան ասում այդ բանը, դա հնարավոր չի, իհարկե իմ փորձի մեջ ես չեմ տեսել, միգուցե ինչ որ մի իրավիճակի մեջ որ գտնես, ընգնես, որ քեզ շատ պետք կնի Աստված,
օգտագործի, բայց երբ որ դու ունես ժամանակ, TV-ի մոտ նստելու տեղը կարող ես սովորես լեզուն, Աստված օգտագործում է։ Եվ ես ասացի, ես որը հոգովս զգամ, նայել այդ հեռախոսազանգն էլ կվերցնեմ, եւ գիտեք ինչ, սկսեցի խարոզել եւ հեռախոսը կարմիր էր, որ ասում են կարմիր, դա իհարկե այդտեղ կարմիր կետիկներ կամ օտարպես 8-ը կետ կա, այդ 8-ը հոգի զանգում են, պետք է պատասխանես, հետո մյուս 8-ը գա, հերթով պետք է պատասխանես։ Տեսնում եմ 8 այսենս կանգնած է դրա վրա, հետո իջնում է, հետո էլիա բարձր, այսինքն ուրիշներն են զանգում, եւ հոգի չէր ասում վերցնեմ, պարզապես կարոզում է Աստծո խոսքը, բայց այնտեղ հանկարծ մի հատ զանգ եկավ, եւ այդ 8-ի մեջից մի հատ մեկ Աստված ասում է վերցրու այդ զանգը։ Վերցրեցի եւ Միքին ասում է, խնդրում եմ, ասում է, ես հավատքով եմ զանգել, որ դուք աղոթեք աղջիկաս համար, աղջիկս երիտասարդ ասում է, մեզ պահողը ինքն է աստեղ ասում է, եւ այնպես է հիվանդացել, այնպես հիվանդությունով է հիվանդացել, որ բրիշները հույս չեն տալի, չի կարող շարժվի, չի կարող անկողնուց վեր կանա, եւ բրիշները չեն հասկանում դա ինչ հիվանդություն է, եւ խնդրում եմ, պարզապես աղոթեք, ինքն է հիմա լսում է, եւ ես ասացի, իրականում ինձ հավատք եկավ մեջ, ասացի, հենց հիմա մենք աղոթենք, եւ աղոթք արեցի, վերջացավ, իհարկե հաղորդում հետո վերջացրեցին, կիրակի օրը գնում եմ ծառայության, եւ ծառայությանը Միքին կանգնած այսենց ժպտում ինձ, ասացի, բարեցեց, մենք իրար ճանաչում ենք, նա ասեց, գիտեք, ես այն կինն եմ, որ ձեզ զանգեցի, աղջիկը համար խնդրեցի աղոթեմ, եւ նրա ժպիտից հասկացա, որ ամեն ինչ լավ է, ես Փարքիսուսին ասում եմ, դուք չեք պատկերացնի, աղոտքից հետո ուղիղ 5 րոպե հետո աղջիկս վեր կացավ, ոնց որ տենց բան չէր էլ եղել, եւ նա գնաց բժշկի, եւ Փառք Հիսուսին իրականում այդ բաների համար մեկ անգամ է ծառայության ժամանակ իհարկե ունեցնեմ 4-5 ծառայություն այնտեղ, եւ դալիճը կեսներ սկզբից, բայց հետո լցվեց, հետո երկու ծառայությունը լցվեց դալիճը, հայերը ապաշխարում էին, իհարկե ավետարանը բաց էր, մեկ անգամ քարոզում է, եւ քարոզի մեջ հանկարծ սկսեցի խոսալ արհեստական վիճեցման մասին, սկսեցի խոսալ, ասեցի, որ դա մի սպանեք ձեր երեխաներին, այսօր ավելի հիլավը փրկես աշխարհը, քան սպանես, եւ այնքան օծություն եկավ, եւ ես հանկարծ սկսեցի այդ բաների մասին խոսել, եւ օրդնության մասին է ես խոսում, թե ինչ է նշանակում օրդնություն, որ օրդնությունը դա մատերիա չի, օրդնությունը դա ֆինանս չի, օրդնությունը դա բազմացում է, եթե Աստված կարասա քեզ երեխա, դա բազմացում է, դա օրդնություն է, եւ այդ ժամանակ ծառայությունը վերջացավ, ամուսիններ մոտեցան ինձ, եւ գիտեք աչքերներս էս լցված, ասում է, գիտեք ինչ, դուք այսօր մի երեխա փրկեցիք, ասացի, որ երեխային, ասում մենք ուզում ենք այս քանի օրը գրանցված են գնայինք, որտեղ ունենք մի քանի երեխա, եւ հիմա մենք հղի ենք, մենք ուզում ենք գնայինք հերացնենք այս երեխային, եւ այսօր ես եկել եմ, ես երսենց բան երբեք չի լսել, եւ այս երեխային մենք կպահենք, դուք դեռ նրա վկայությունը կրեսեք, Փառք Հիսուսին իրականում այնքան ուժեղ էր այդ վկայությունը, եւ իհարկե շատ մարդկանց հետ էի հանդիպում, անգամ հանդիպումներ ունեցա Լոս Անջելեսի սենց շատ մեծ մարդկանց հետ, որոնք շատ մեծ ազդեցություն ունեն հենց քաղաքի վրա, եւ նրանք իհարկե հայեր էին, եւ ինչն էր հետաքրքիր, այդ հայը ասեց, լսի եղբայր, ասում է, մենք այստեղ օրտնված ենք, քո ծառայությունները լսում ենք, ձեր եկեղեցով մենք օրտնված ենք, մի բան չենք հասկանում, ինչի են Հայաստանում ձեզ այդքան հալածում, ասացի, դա հարցերը իրանց տվեք, մեզ այդ հարցերը մի տվեք, մենք չենք կարող պատասխանենք, ասում է, այդ բաները պետք է փոխվի, դա լավ չէ, իհարկե նրանք զարմացած են, ինչ որ Հայաստանում կատարվել էր, բայց ես իհարկե Հայաստանը երբեք չեմ միջացնում, ասում տենց դա մի քանի հոգի մարդ է խոսում, դա այնպես չի, որ ողջ Հայաստանն է տենց, եւ Փառք Աստծո իրականում շատ մեծ օրհնություն էր, մեկ անգամ փողոցով գնում է եւ հանկարծ Միքին մոտեցավ ինձ եւ ասում է, բարև ձեզ, դուք ինչ չեք ճանաչում, ես ձեզ շատ լավ եմ ճանաչում, ասի, բարև ձեզ, հետո իմացա, որ դա հայտնի բժիշկներից մեկն է, այդտեղի հայտնի բժիշկներից մեկն է, եւ նա ասեց, գիտեք, ես հավատացյալ չեմ, եւ երբ որ ասեց հավատացյալ չեմ, ասեց կանգնեց ու ասեց, այսինքն արդեն չգիտեմ, ես հավատացյալ եմ, թե հավատացյալ չեմ, ասեցի, ինչի, ասում է, որովհետեւ արդեն գիտեք ինչ, ասում է, երկար ժամանակ արդեն, մինչեւ ես ձեր քարոզը չլսեմ, տնից դուրս չեմ գալի, առավոտը 8-ին, հենց այնտեղ ժամը 8-ին սկսվում է իմ քարոզը, ասում, մինչև դա ես չեմ լսում, տանից դուրս չեմ գալիս, եւ գիտեք, այդ դրանով ես ապրում եմ, դրանով գնում, ասում, քուրիկ ջան, դու շատ լավ հավատացյալ ես, մեր եկեղեցում հանձինս ես ոչ մեկ առավոտ ժամը 8-ին ամեն օր իմ քարոզը չի լսում, ասում եմ, դու բոլորիցս արդեն անցել ես, եւ գիտեք, նա այնքան ուրախ էր, շնորհակալ էր, շատ շնորհակալ էր, շատ ուրախալի բաներ է եղավ, որ ես գնացի LA University-ն, այսինքն այդ համալսարանը, որ շատ իրականում շատ կարևոր համալսարանն է, եւ հատուկ այն ոնց որ մարդիկ սովորեն ողջ աշխարհին, ոնց որ ասած, սենց մարդիկ այդտեղ են սովորում, խելացի մարդիկ, լավ
փող ունեցող ուսանողներ, մյուսը մյուսը, եւ երբ որ ես մտա այդ համասարանը, գիտեք ինչներ ցնցողը, որ այդ համասարանում շատ շենքեր կար, հայերի անունով էր այդ շենքերը, գիտեք, որովհետեւ դա կար ճարտարապետական համասարան, կինոյի եւ նույնպես իրավաբանական տարբեր համասարաններ կա, իհարկե փիլիսոփայական, եւ գիտեք, այնքան ուժեղ էր, որ տեսնեի մեր հայրից մեկը, որ նրա նկարը լավագույնների մեջ է, որը ոչ թե Ամերիկայից, այլ Հայաստանից է գնաց ընդե, ու այդ մեկը մեր եկեղեցուց է, հալելույա, փառք Հիսուսին։ Ես չգիտեմ, Կոլյան եւ Նարան այստեղ են, խնդրեմ, ոտի կանգնեք, նրանց երեխան է, փառք Աստծո, հալելույա, եկեք ծափարենք նրանց տղան Էմանուելը, շնորհակալություն ձեր տղայի համար, եւ գիտեք, այնքան ուժեղ է, որ դու մտնում ես այդ համասարան եւ այնտեղ նկարներ են կանգնած, եւ ինտերնեշնալ, այսինքն միջազգային սովորողների մեջ կան այնտեղ հրեաներ, կան այնտեղ կորեացիներ, եւ մի հայի նկար կա այնտեղ, մի հայի մեջ, ժուրնալի մեջ, մյուս տեղերը, որպես լավ սովորող, ես ես նայում ասեմ, Տեր Աստված, փառք ես, դու բարձրացնում ես մեր ազգը, ես նայելով, այսինքն այդ պոտենցիալ, այդ երիտասարդներին նայելով, ես զգում եմ, որ Աստված իրականում բարձրացնում է մեր ազգը, Աստված զորացնում է, եւ հետո մի տղամարդ, որ ուզեց ինձ այդ հանդիպի, մի մարդ էր, որը զանգեց, ասեց, ինքը Սիրիա հայ է, չէ, Լիբանա հայ է, իրականում Լիբանա հայ է, հայ է, բայց այնտեղ է մեծացել, Ամերիկայում է մեծացել, իր հայրն ու մայրը եկել են այնտեղ, ինքը եւ երբ որ շատ փոքրիկ է եղել, բայց սովորել է բժշկական ինստիտուտը, ավարտել է բժշկական ինստիտուտը, եւ Տերը այնքան է իրան օրհնել, որ ինքը դարձել է ամենաուժեղ սրտի վիրահատող բժիշկներից մեկը, մի մարդ, որ իրան անգամ հրավիրում են Եվրոպա տարբեր տեղեր, որ վիրահատություններ անի, երբ որ ես գնացի նրա գրասենյակը, ես մտա, գիտեք ինչներ հետաքրքիր, որ անգամ Ամերիկայի բասկետբոլի թիմը, դա համարվում է շատ սենց ստորագրած գնդակներ էր նվիրել դրան, ասի, «Էս ո՞նց եղավ, որ նրանք քեզ ճանաչում են», ասում է, «Դրանք աստղեր են համարվում իրականում», ասեց, «Որովհետև բոլորին ես եմ բուժում», եւ քաղաքի գլխավոր շերիֆը իր այդ իր ոնց որ ասած նշանը տվել էր նրան, ասում է, «Իրան էլ եմ ես վիրահատել բոլորին», այսինքն տենց մարդկանց ինքն էր վիրահատում, եւ նա սենց ասեմ, չգիտեմ, երիտասարդ տղայ է, թե երիտասարդ տղա չի, արդեն երիտասարդից, բայց այնքան է սովորել, 17 տարի սովորել է, հետո էլի է սովորել է, հետո աշխատել է, սովորել է, որ դեռ չի ամուսնացել։ Ասեցի, լսի, դու ուրեմն պետք է գաս Հայաստան, որ ամուսնաս, եւ ծիծաղում էր, իհարկե ծիծաղում էր, բայց գիտեք ինչն էր հետաքրքիր, նա հայ էր եւ ուժեղ հավատքի մարդ էր, ասեց, Արթուր եղբայր, ասում է, ես ամեն ժամանակ կնայեմ ձեր եկեղեցին եւ մի փափակ ունեմ կյանքումս, օրերից մի օր գամ ձեր եկեղեցին, շոշափեմ, ասում է, ձեր քարոզներով ապրում եմ, ձեր քարոզները լսում եմ, ասում է, թարգմանում եմ, մարդկանց ասում եմ, եւ այդպիսի վկայություն էր տալի, ասեցի, լսի, ես դու ոնց ես քարոզում ես, ասեց, Արթուր եղբայր, լսի հիմա, եւ դրեցի, տեսա, ուժեղ քարոզ է, երիտասարդ նա քարոզում, եկեղեցիները քարոզում, ասես մի հատ կրակոտ քարոզիչ, հա, իհարկե հայերենը չի ձգի իր քարոզի, բայց անգլերենով շատ ուժեղ կրակոտ քարոզիչ, ասի, լսի, բայց դու ուժեղ քարոզիչ ես, ասում Արթուր եղբայր, էլի բան եմ անում, եւ ասեցի, ինչ ես անում, հանեց գրքերը, մանկական գրքեր է գրում, մի հատ 5 հատ մանկական գիրք ուներ, տվեց ինձ երեխաների համար հեքիաթներ, ասես նկարներով տպել է այդ բոլորը, տպած է, ասի, լսի, դու տաղանդ ես, ասես էլի գրքեր ունեմ գրել, հանեց մեծերի գրքերը, մոտարպես 15 հատ գիրքեր, թե ոնց հավատալ, ոնց հավատքով ապրել, ոնց ծնվել, որ սիրտը հիվանդ չլինի, որ հոգևոր սիրտը ու մարմնավոր սիրտը իր այդ մի հատեղ աշխատեն եւ ոչ մի բան չլինի, եւ իրականում շատ լավ գրքեր էր գրած, ասեցի, լսի, դու իրականում տաղանդ ես, եւ ասես, կարելի մի քանի CD-ներ էլ քեզ տամ, ասի, սա ինչ CD-ն է, ասում ասա, ես եմ ռեպ եմ երգում, եւ ես լսեցի, գիտեք, այդտեղ սենց գլուխը կապած, ինչ որ սևամորթների հետ այսպես նստած, ասում, լսի, դու իրական բազմակողմանի զարգացած ես, այնպես ուժեղ ռեպ էր երգում, ես մտածի, օրհնվածը ամեն ճանապարհներում իրականում օրհնված է, փառք Հիսուսին, հալելույա, իրականում տաղանդ էր, եվ այսպես շատ հանդիպումներ ունեցանք, հետո եկա Նյու Յորք, այնտեղ Նյու Յորքում մենք սկսում ենք հայկական ծառայություն, արդեն խմբերը կար, իրականում մենք սկսեցինք, մի երկու օր այդտեղ մնացի եւ նրանց քաջալերեցի, որ սկսեն աշխատանք, եւ աշխատանքը սկսվեց, եւ այդտեղից հետո իհարկե վերադարձա, եւ օթանավայականում կնոջս տեսա, Մոսկվայի օթանավայականում կնոջս տեսա, որտեղ մեկ ամիս չէինք հանդիպել ընտանիքով, նա
նույնպես այստեղ չէր, նա Ռուսաստանի եկեղեցիներում էր քարոզում, այսինքն հայերին քարոզում էր, ես այնտեղ էի քարոզում, գիտեք ինչ, այսինքն մի հատ օվկիանոս բաժանում էր մեզ, բայց երկուսով լավ գործերի մեջ ենք, եւ Մոսկվայում հանդիպեցինք, եկանք այստեղ, ես հենց իջա այստեղ, այդ օր աշխատեցի եւ միանգամից թրա Կրասնադար եւ այնտեղ մեծ կոնֆերանս էր, երիտասարդական կոնֆերանս, ես այդպեսի բան չէի տեսել, գիտեք, այնքան շատ էին եկել երիտասարդները, նրանք պետք է վճարեն պանսիոնատի գինդը եւ դա շատ թանկ գին էր եւ և գայն մասնակցեն, մեկ որ պետք է մնային այդտեղ, և գիտեք, մարդիկ նստած էին սենց բեմով, ամեն տեղ նստած էին երիտասարդները, և 4 ծառայություն անցկացրեցի մեկ օրվա մեջ, և շաբաթ օրը 3 առավոտյան եկա, որպեսզի հասնեմ այստեղ քարոզեմ, բայց ես իրականում սենց լցված, օրտնված եմ, մարդիկ ասում են, լսի, դու հոգնած ես, գիտես, երբ որ շատ լցված ես, դու չես հասկանում, դու հոգնած ես, հոգնած չես, իրականում դա անցնում է մի հատ ուրիշ տեղ անցնում, որտեղ Տերը միշտ լինում է և քեզ հետ լինում է, բայց ինչու ես պատմեցի Կրասնադարի մասին, որովհետև հետադարձ ճանապարհին մի երիտասարդ էր նստած իմ կողքս եւ շատ զարգացած գրակետ նկարիչ էր, հետո ես իմացա նա նկարիչ էր, նստած էր կողքս, ասես, գիտեք ինչ, ես ձեզ ճանաչում եմ, ես ձեզ լսում եմ ինտերնետի միջոցով եմ լսում, եւ գիտեք, ես տեսա այդ մարդը տունը նստած, այնքան էր բարձրացել հավատքով, այնքան էր զորացել հավատքով, իրականում ասես լսում էր, ասում ես, լսի, այս մարդուց ես պետքա սովորել, իրականում շատ բան սովորել, ես հասկացա, ինչքան մեծ ազդեցություն մենք կարող ենք ունենալ մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա, փառք Հիսուսին, ամեն, ալելույա, չնայած ինչպես միշտ, երբ որ Հայաստան եմ վերադառնում, Հայաստանը ինձ բարի գալուստ ասում, և հենց եկա Հայաստան, միանգամից ինձ հայտնեցին, իհարկե ես չեմ տեսել, ինձ հայտնեցին, որ TV show-ի մեջ մարդը հրավիրել են ինչ-որ մարդ, որ մեր եկեղեցու մասին խոսացել են, ենել ում են հրավիրել մեր եկեղեցու մարդկանցից, այսինքն մի երիտասարդ, որը տկար է իրականում, ասկի Աստվածաշունչը չի կարդացել, ու ինչն է հետաքրքիր, որ այդ հաղորդմանը հրավիրում են ոչ թե հովիվների, ոչ թե մեզ են հրավիրում, այլ հրավիրում են մի մարդ, որը միշտ էլ այնտեղ է լինում, այդ տղային դու կարող եք տեսնել ինչ-որ մեկի ամուսինը, բայց նա ամուսնացած չի, ինչ որ մեկի, այսինքն բոլոր շոուների մեջ նա լինում է, հիմա էլ կյանքի խոսք եկեղեցու մասին պատասխանները, չնայած մենք բան չենք անում, բայց այդ տղան ընդհանրապես քրիստոնյա, այսինքն Աստվածաշունչը եւ քրիստոնեական կյանքը այդքան խորը չգիտի, ինչ որ մի բան, բայց գիտեմ ոնց բռնացրել են նրան, հրավիրել էին եւ հարց ու փորձ էին անում, խոսում էին եւ թե ոնց, բայց այդ տղան ինչ պետք է պատասխանի, ես երբ որ լսեցի, իհարկե դա ծիծաղալու է, որ կարող են մոտրապես 6-7 հոգի մի երիտասարդի վրա հարցակվեն, բացի դրան որ կարող են հարցակվել, որ մի 6-7 հոգի քանան նույնպես մեջը, նա դառնում են շոու, իրականում շոուի են վերածվում, հավատքը հնարավոր չի շոուի վերածել, այսօր հավատքը դա լուրջ բան է սիրելիներս, եւ հավատքը շոուի չի վերածվում, այդ մարդիկ չհասկացան, լավ, այդ տղան իրականում նա այդ շոուների մեջ լինում, գնում գալիս է, իմ համար զարմանալի չի, որ այդ տղան այդտեղ է, որտեղ դա նրա տեղն է, որտեղ նա լինում է, ինձ համար զարմանալի է մյուսներին, որ այդ շոուի մեջ են եւ իրականում տեղով շոու դարձան, ինձ համար դա ծիծաղալու մի բան է, ես այսօր մենք նկարանվում ենք, ինտերնետով մեզ նայում են, եւ ես ձեզ ասում, դա իրականում ծաղրանք է, դա ծիծաղալու մի բան է, թե ոնց կարող են մարդիկ շոու վերածվեն, մի մեկի մասին մի բան ասեն, այսօր ոչ ոք իրավունք չունի կյանքի խոսքի մասին մի բան ասի, որովհետեւ կյանքի խոսքը, դա գիտեք ով է, կյանքի խոսքը դա հազարավոր հայ ժողովուրդն է, հայկական անձնագրով, հայկական քաղաքացիներ, գիտեք ով է կյանքի խոսքը, այստեղ նստած են, ձեր հարկերով նույն այդ TV-ները ինչ որ աշխատավարձներ են ստանում, ձեր հարկերով այսօր Հայաստանը կառուցվում է, այստեղ հայ ժողովուրդն է նստած, որ ունի հայկական անձնագիր, որը Հայաստանի քաղաքացի է, որը իրականում հարկեր է մուծում, այստեղ նստած են ուսուցիչներ, մայրեր, հայրեր, աշխատողներ, բժիշկներ, ամեն բնակավարում աշխատողներն այստեղ նստած, այս չլինի այս ժողովուրդը չի լինի, եւ Հայաստանը, դուք եք հայ ժողովուրդը սիրելիներս, մենք ենք այսօր այստեղ, մենք նստած ենք, ովքեր են այստեղ նստած, մարդիկ, որոնք բարձրացնում են Հայաստանը, մարդիկ, որոնք ծաղկացնում են Հայաստանը, եւ ինչ որ մեկը, եթե ուզենա խոսա ինչ որ կյանքի խոսքի մասին, նա պետք է հասկանա, խոսումը հազարավոր հայ ժողովրդի մասին, որոնք փառաբանում են Տիրոջը, հալելույա, եթե մեկն էլ ասի, որ դա խոսքի ազատությունը, ով ինչ կարող ասի, գիտեք ինչ ազատությունը, երեք տեսան են ազատությունը,
Ես այսօր արթնացա ու ինձ ասացին Եվրոտեսիլում թե ով է հաղթել, ասացի ահա եւ ազատություն։ Փառք Աստծո, այսօր ես իմ Facebook-ում, Instagram-ում եւ նույնպես Twitter-ում ես գրել եմ մի բան։ Փառք Աստծո, ես հասկացա մի բան, Եվրոտեսիլը դա մեր տեսիլը չի։ Հալելույա։ Միգուցե Եվրոտեսիլում մենք առաջինը չենք, բայց հավատացեք ցելի այս ժողովուրդ, մեր տեսիլքի մեջ մենք առաջին ենք, Փարտիրոջը։ Միթե ազատությունը դա նա է, որ լրագրող այնքան ազատ է, որ կարող է սպանի մեր ազատությունը։ Գիտեք ինչ, ազատությունը բոլորի համար ազատություն եւ ազատությունը հարաբերական հասկացողությունը, ոչ ոք չի կարող բացատրի ազատություն, ազատությունը դա նա չի, որ մի լրագրող կարող է իրականում կամ ինչ-որ հաղորդավար կարող է սպանի ուրիշների ազատությունը ազատ պարզապես տիրոջը երկրպագելու համար։ Այսօր սիրելիներս, ազատությունը դա նա է, ում որ Քրիստոսն է ազատում, որովհետեւ այդ բառը գալիս Աստծո խոսքից, ում որ Աստված ազատեց, նա հավիտյան ազատ կլինի, եւ մենք ազատ ենք Տիրոջ մեջ, փառ Տիրոջը։ Այո, եկեք ծափարենք Հիսուսին։ Ես երբ որ լսեցի, որ ինչ էր խոսացել, ասեցի, Տեր Աստված, մեկ ու կես ամիս էլ չդիմացան նորից, բայց միտեղ որ մեջս իհարկե մենք կանգնած ենք Աստծո խոսքի վրա, մենք կանգնած ենք Աստվածաշնչի վրա եւ այսպես է գրված այստեղ։ Երկրորդ Կորինթացի 6:9-ում ասում, ինչպես ճնշվածներ, բայց ինչ ներեցեք, ինչու՞ չճանաչվածներ, բայց լավ ճանաչվածներ, ինչպես մեռածներ, բայց ահա կենթանի ենք, ինչպես պատժվածներ, բայց չսպանվածներ, Փառք Հիսուսին, ինչպես տրտմածներ, բայց միշտ ուրախներ, ինչպես աղքատներ, բայց շատերին իմաստ հարստացնողներ, ինչպես թե ոչինչ չունեցողներ, բայց ամեն բան ունեցողներ։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Այստեղ լավ է գրված, ինչպես պատժված, բայց չսպանված, ինչպես տրտմած, բայց միշտ ուրախ։ Գիտեք, մենք ուրախ ենք մեր Քրիստոսով, Փառք Տիրոջը։ Իհարկե դեռ շատ բաներ կպատմեմ, ինչքան բան որ հիշեմ նույնպես կպատմեմ ձեզ, շատ բաներ եղավ, բայց ես մի բան եմ տեսնում, որ հայ ժողովրդի մասը շատ բաց արթնության համար։ Գիտեք, մենք սկսեցինք աղոթել, մենք սկսեցինք 1 միլիոն ժամ հրճակել աղոթք Հայաստան հայ ժողովրդի համար, նրանց փրկության համար։ Իհարկե դեռ 1 միլիոն ժամ չենք հավաքել աղոթքը, մոտավորապես մի քանի 100 ժամ ենք հավաքել, բայց գիտեք հովները ինչ են ասում, ես շատ հանդիպումների հովների հետ ասում, ինչ որ այս տարի հետաքրիր բան է կատարվում։ Հայ ժողովուրդը ասում է գալիս ապաշխարության։ Ասում է մարդիկ սկսեն եկեղեցի մանգալ։ Ես գիտեմ դա աղոթքներն է, որ արվում է։ Փառք Տիրոջը այն աղոթող մարդկանց համար, որ դուք եք, որ կաք։ Սենց այսօր խոսքը որ պատրաստել եմ, չնայած սա այսօր չէր, երեկել եմ քարոզել, այսօր եք քարոզեմ, սա իրականում ամեն մեկիս համար շատ կարևոր է եւ ամեն մեկիս պետք է, որպեսզի մենք լսենք եւ իմանանք։ Ես ուզում եմ անդրադառնալ այսօրվա խոսքին եւ էլ չխոսենք մարդկանց մասին, ովքեր մեր մասին խոսում են, որովհետեւ Աստված իրենց օրհնի ու իրանք Սողոսից Պողոս տեղափոխվեն։ Վերջիվերջով ես գիտեմ, որ կա տեղափոխում։ Գիտեք, մենք պետք է դիմանանք, որովհետև մենք երկինք ենք ժառանգելու, գիտենք հետո հավիտյան լավ է լինելու, բայց մարդիկ ապաշխարության կարիք ունեն, նամանավանդ ստեր հնարելու համար։ Այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ, կոչվում է «Ով է քեզ խրատում»։ Գիտեք, հարցական նշանով, ով է քեզ խրատում։ Այսօր շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, ով է մեր կյանքում խոսում եւ ով է մեզ խրատում, ով է մեր մասին ինչ-որ բան ասում, որովհետեւ մարդիկ միշտ խրատվում են։ Ցավոք սրտի այսօր ես ասելու եմ, ծնողն է խրատում, մյուսն է խրատում, մյուսն է խրատում, բայց ցավոք սրտի դա ծնողը, հասարակությունը, ամեն ինչը անցել է երկրորդ տեղն է դարձել դա արդեն։
ամենաշատ խրատող այսօր TV-նա եւ ամենաշատ խրատող այսօր ինտերնետնա։ Որ խրատում են մեր երեխաներին, խրատում են մեզ։ Սենց դու գիտեք, որ արդեն երկար ժամանակ, մոտ 10 տարի արդեն ոչ մի երկրում համարյա իշխան է խոսան դեմոկրատիա, դեմոկրատիա գոյություն չունի։ Այսօր մի նոր համակարգ կառավարման ձևա կոչվում է մեդիակրատիա։ Այսինքն մեդիան ում ձեռք է եղավ, նա էլ տիրում է, նա էլ խոսում է։ Ես ինքս այս վերջերս ընկա մի իրավիճակի մեջ, մի հատ հարց էր, որ երկու կողմն է լսում էի նորություններով, ես չգիտեի ով է ճիշտ, որովհետև մի կողմը լսում ես նրանք են ճիշտ, մյուս կողմը լսում ես նրանք են ճիշտ, ու դու մեջտեղը նստած ու չգիտես ով է ճիշտ, բայց փարթ իրոջը, որ այս մեդիակրատիայի ժամանակ մենք ունենք աստվածաշունչ, որը կարող ենք բացենք եւ կանգնենք դրա վրա, մեջտեղը կանգնած մնանք, ոչ կընկնենք այս կողմը, այս սարյաղությունը, ոչ էլ այն մյուս սարյաղությունը։ Ամեն բայց բացի TV-ներից, բացի ամեն ինչից, մեզ ով է խրատում, խրատում է մեր ծնողը, խրատում է հասարակությունը, խրատում են ընկերները, իրականում ընկերները նույնպես խրատներ են տալի, խրատում է կյանքը։ Ես իմ երեխաներին միշտ ասում եմ, ասում հիշեք, երկու խրատիչ կա, եթե կամ Աստված ձեզ պետք է խրատի, կամ կյանքն է խրատելու։ Եթե Աստված խրատի, պարզապես ասելու է, դու լսելու ես եւ ամեն ինչ լավ ալներ։ Եթե ասում չլսեցի, կյանքն է ձեզ խրատելու, բայց շատ ցավոտ է խրատելու։ Մեկը հեշտ է խրատում, մեկը ցավոտ է խրատում։ Նույնպես մարդում խրատումը հետաքրքիր մի տեղ է, գիտեք, ես այդ ցեղերը կարդալու եմ իհարկե։ Մի բան, մարդու բնավորությունը նույնպես իրան խրատում է, պատկերացնում եք։ Շատ անգամ մենք մտածում ենք, մենք ճիշտ ենք անում, բայց խրատումը բնավորությունն է։ Եվ նույնպես մեզ խրատումա իհարկե Աստված։ Որն է աղբյուրը խրատի։ Օրինակ, համար մենք Հայաստանում կարող ենք լսել, որ ծնողը երեխային կարող է ասի, եթե մեկը քեզ բան ասի, քարը վերցու գլխին տուր։ Լսել եք այդպիսի բան։ Շատերս ասել ենք այդպիսի բան, չէ՞։ Քարը վերցու գլխին տուր։ Հիմա մտածում ես, ասում ես, որտեղից քեզ եկավ այդ խրատը։ Դու չես հասկանում, ինչ կլինի քո երեխայի հետ։ Ես ունեմ մի ծանոթ, որ հայրը միշտ ասում էր, «Քարը վերցու գլխին տու, քարը վերցու գլխին տու»։ Այդ տղան այսօր բանտերից դուրս չի գալիս։ Հայրը ինֆարկտից մահացավ իր պատճառով։ Որովհետև ասում էր, ինչ ինքը սենս դարավ։ Ինչը չի երիկում, շատ անգամ մտածում ենք, որ խրատելուց, երբ որ մենք խրատում ենք, ինչ որ մի բան ասում ենք, մենք ճիշտ ճանապարհի վրա ենք դնում, բայց չենք հասկանում, որ խրատելուց մենք անգամ մեր բնավորությունով ենք խրատում, որ մենք մտածում ենք դա ճիշտ է, ուրեմն դա պետք է լինի, բայց ամեն ինչի որ ճիշտ է։ Մի քնոջ հետ է խոսում, ասեմ ձեզ, որ նա ինձ թույլ է տվել այս պատմեն, դրա համար եմ պատմում։ Եվ նա ինձ ասեց, ասում է, գիտես, ես զգում եմ իմ ամուսինը շատ անտարբեր է իմ հանդեպ։ Եվ ոնց որ անարգի է։ Եվ ինչ չի սիրում։ Իմ ընկերուհիս եկավ եւ ասում է, ես հիմա գիտեք տարակուսանքի մեջ եմ, չգիտեմ ինչ անեմ։ Ընկերուհիս եկավ, ասի ընկերուհի հավատացյալ, ասեց, ոչ հավատացյալ չի, բայց նա ասեց, գիտես ինչ, ինչի ես դու տանջվում, բաժանվի վերջ, ուրեմն ա քոնը չի եւ կգտնես ուրիշին։ Ու մտածում ես, այդ ընկերուհին որտեղից այդ խրատը վերցրեց։ Այդ Google-ի ռևիզորի մեջ ա, չէ՞, որ ասում ա, որտեղից քեզ, ասում ա, ինքս մտածեցի, ինքս հնարեցի։ Ասա որտեղից դու վեր, որտեղից ընկերուդ վերցրեց, ասա չգիտեմ, դե ինքը տեսավ իրավիճակը, sense բան ասեց, ասեցի լսի, մի բան ասեմ։ Իսկ ինչի՞ ես դու ամուսնուդ տեղը որոշում, որ նա քեզ չի սիրում։ Դու ամուսնուս հարցրել ես, ասա այո, ի՞նչ ասես, ասա սիրում եմ, բայց ինչի՞ ես դու որոշում, որ չի սիրում։ Գիտեք ամենասարսափելի բանը ի՞նչն աշխարհում, որ մեկի տեղը որոշում ես գայացնում, որ ինքը քեզ չի սիրում։ Լսեք, եթե այդ մարդը չի ասել այդ բանը, դու ի՞նչ իրավունք ունես։ Ոնց որ մեկ անգամ եկեղեցով ես այսպես գնում եմ, եւ դա տարիներ առաջ էր իհարկե, պարզապես այնքան գործեր կար, այնքան հանդիպումներ կար, ես մարդկանց չէի նկատում, լինում է այնպես, որ մարդկանց չես նկատում, որտեղ գլուխդ լիքն է իրականում։ Գնում եմ եւ հետո իմացա մի աղջիկ ասում է, որ հովը ինձ ատում է։ Ասիսքի ժամանակ էլ չեմ ունեցել այդ աղջկան ատելու, ես ասի որտեղից է նավերսել, որ ես ասում ասա իրանք ինչ որ կողքով անցել ես այդ օրը եւ իրան պարզապես չես նայել կամ թարս ես նայել, ես իսկ ես դա չեմ էլ հիշում, ինչու են իմ տեղը որոշում կայացնում, թե ես ինչ եմ անում։ Հիմա այդ կնոջը ասում եմ, իսկ ինչ ես քո մարդու տեղը, ամուսնու տեղը որոշում կայացնում, որ ինքը քեզ չի սիրում, եթե ասում ես քեզ սիրում ա։
Ասում եմ, ես չեմ զգում, գիտեք, ես պետք է տեսնեմ։ Գիտեք, շատ անգամ ենք հոլիվուդյան ֆիլմ են գերազում, դրամալ չեմ տեսնում։ Ասին լսի, դու գիտես, որ Աստծո խոսքը ասում է, տղամարդիկ սիրեք ձեր կանանց։ Ասում այո, ես գիտեմ, դա ճիշտ ասում։ Ասի գրած այնտեղ, գիտեք ոնց է գրած։ Կնոջդ սիրի այնպես, ինչպես քեզ է սիրում, չէ՞։ Ասում այո։ Ասում եմ, դու տեսնում ես ամուսնուդ ամբողջ օրը հայելում ու կանգնած, ասում ա, վա՜ու, քո պեսը չկա, ինչ լավն ես, վա՜, ինչ հրաշալի ես։ Ամուսնուդ տենց է իրան սիրում։ Բա ոչ։ Ասեցի, իսկ տեսնում ես դու ամուսնուդ ամբողջ օրը պարզապես իրան սենց փայփայի, գրկի, իրան կերակրի, ասի քո նմանը իմ նմանը չկա, գիտես ինչ լավ ա, ասում ա, ոչ։ Ասում նա շատ կոպիտ մարդ է, նա կոշտ մարդ է, ընդհանրապես եթե ես ստիպեմ ինքը հայելու մեջ էլ իրան կարողա չնայի։ Ասի, բայց ինչ ես ուզում։ Ինքը քեզ սիրում է հենց այնպես, ինչպես իրան է սիրում։ Բարձրացու ամուսնուդ ինքնագնահատական է, քեզ ավելի շատ դու կզգաս արդեն, թե ոնց է սիրում։ Գիտեք, եթե շատ կները կներեցեք արտահայտության համար, եթե ամուսինը ծակ նասկիներով մանա գալի, մի զարմացեք, եթե կնոջ համար չի գնում, ինչ որ ճղած կալգոտկիների համար նորը չի գնում, որովհետև իր համար դա սովորական բան է։ Գիտեք, եթե սա ես իհարկե սրա մասին չի ուզում խոսալ, բայց ընկերուհին եկել է խորհրդատվել մի անգամից բաժանվի, բայց առանց հասկանալու ինչ կլինի նրա հետ, ոնց կլինի նրա հետ, ասելսի այդպիսի բան չանես եւ իհարկե փարկաստ նրանք չբաժանվեցին, բայց գիտեք ինչ դար սարսափելի, որ ամենադժվար պահին հանկարծ մոտդ մեկը հայտնվում է, որ անպայման պիտի խորհրդատա, ու այդ խորհրդը միշտ չի որ ճիշտ է լինում։ Այսօր մենք կհասկանանք եւ կիմանանք ով պիտի մեզ խորհրդատա եւ ոնց պիտի մեզ խորհրդատա։ Ամեն որ ամեն ինչ լավ լինի։ Հոբը գրում այսպես։ Բացեք Հոբի 5-րդ գլուխը, 17-րդ խոսք։ Ոնց որ մի աղջիկը ասել էր մեկը. «Քո տեղը լես, տղուն կուզեի»։ Եվ բռնում է գնա ուզի։ Եթե դու մարդը չի ուզում, ինչի են միշտ խրատալի, դու պետք է սենց անես, սենց անես, լսեք, մենք ունենք կարծիք և ունենք կարծիք Աստծո։ Եվ Հոբը ասում է այսպես. «Ահա երանելի այն մարդը, որին Աստված խրատում է, ուրեմն ամենակարողի խրատը, մի մերժիշ»։ Գրված է, «Երանելի է այն մարդը, որին Աստված խրատում է, ամենակարողի խրատը, երբեք չմերժես»։ Սերենց մենք չենք մերժում ամենակարողի խրատը, անգամ եթե ասում են TV-ի մեր մասին խոսացել են, եթե Տերը թույլ է տվել դրանց, ուրեմն մենք ավելի ուժեղանալու բարձանալու ենք։ Մեկ անգամ Դավիթին ասեցին, գիտեք, գիտես, թույլ տու նրանց իրականում սպանեմ, որովհետև քո դեմ խոսում են, ասես, ոչ, ոչ, մի արեք, եթե Տերը թույլ է տվել, ով եմ ես։ Մի բան գիտեմ, ամեն դժվարությունները, ամեն խրատները բերում է դեպի լավ ճանապարհները։ Կարմիր թագավոր, նրա անունն էր Ոքոզյա։ Գիտեք Ոքոզյան ով էր խրատում իր մայրը։ Ես չեմ ասում ծնողի խրատը լավ չի, մոր հոր խրատը լավ չի։ Մոր հոր խրատը շատ լավ է, երբ որ բխում աստվածաշնչից։ Բայց դա լավ չի, երբ որ բխում է իր դասիրակությունից։ Գիտեք, դա նույնպես հայրերն են ասում, «Քարը վերցու գլխին տու», նույնպես մայրերը, ես ինչքան եմ տեսել նույնպես Եվրոպայում, գիտես տղային ինչ ասում, «Դե լսի, բոլորը աշխատանքի տեղից մի բան վերում են, մի բան փոքում վերում են, դու էլ բերի, գողություն ասա սովորացնում իր երեխային»։ Երկրորդ մնացորդած 22 գլուխ երկրորդ խոսքից, երկրորդ մնացորդած 22 երկրորդ խոսքից. Ոքոզյան 42 տարեկան էր, երբ թագավոր եղավ։ Երբ 1 տարի թագավորեց Երուսաղեմումը եւ նրա մոր անունն էր Գոթողիա, դուստր Ամրիի։ Սա գնաց Ակաբի տան ճանապարհովը, հետաքրքիր է, գիտեք տղան չի գնաց, այլ մայրը գնաց Ակաբի տան ճանապարհովը, որովհետեւ նրա մայրը նրան խրատում էր չարություն անել։ Գիտեք բոլոր մայրերը չեն, որ խրատում են չարություն չանել։
ասումա խրատում էր չարություն անել։ Գիտեք այս թակավորը ուներ քահանաներ, ուներ ծառայողներ, որ կարող էին լավ խրատել, բայց չգիտես ինչու մայրն էր խրատում ու չարություն անել էր խրատում։ Եվ նա չարություն արավ տիրոջ աչքի առաջին, ակաբիտան պես, որտեղ նրանք էին նրան խրատվողները, հոր մայից հետո նրան փչացնելու համար։ Լսեք սիրելիս, այստեղ խոսքը գրում է մի հատ մեծ ամբողջ ժողովրդի մասին։ Եվ մի թակավոր, մի վատ խրատի պատճառով ողջ ժողովուրդը անեծքի տակ մտավ։ Սիրելիս, այսօր մենք այնքան զգուշ պիտի լինենք։ Ինչ է լինելու մեր խրատից հետո մարդուն, երբ որ մենք մարդուն խրատ ենք տալիս։ Օրինակ, հիմա այսպիսի խրատ, դե քո տեղը լեկը բաժանվի, ո՞նց ես դիմանում, լսեք, դուք չգիտեք իրավիճակը ո՞նց է։ Մի փորձեք խրատ տակ այն բաները, որը չեք հասկանում։ Կամ երիտասարդներին խրատ են տալիս մարդիկ։ Դու պետք է սենց անես, դու պետք է ամուսնանաս, լսի, խրատ մի դու թող ինքը հասկանա, իրան պետք է ամուսնանա, բայց առաջինը մոր գրկից պետք է իջնի դեռ։ Այսօր թույլ տվեք մարդիկ Աստծուց ստանան խրատները։ Եվ եթե մենք խրատում ենք ինչ-որ մեկին, սերիոս պետք է դա բխի Աստվածաշնչից։ Փառ տիրոջը այն մարդկանց համար, ովքեր հոգևոր խրատներ կարող են տան։ Ես շուտով դրան կանդրադառնամ։ Ես ու մի ուրիշ թակավորի մասին խոսամ, բայց մինչև թակավորի մասին խոսալը, մի անձնավորություն կար, որի անունն էր Լենին։ Հիշում եք Լենին։ Գիտեք, ես մոտ 5 տարի առաջ մտածեցի, ինչ հետաքրքիր է, ինչպիսի դաստիարակություն ունեցել Լենինը։ Պարզվեց, որ Լենինի հայրը եղել է սեմինարիայում հոգևոր դասախոս։ Ու այդ խեղճ մարդը ուսանողներին սովորացնում էր, բայց տունը գիտես երեխաներին ով էր սովորացնում, մայրը։ Իսկ մայրը լցված էր սատանիզմով, լցված էր բունտով, հակառակությունով։ Երբ որ հայրը սեմինարիայից տուն էր գնում և սկսում էր երեխաներին ինչ-որ տեղ կրտել, արդեն երեխաները չէին ընդունում և չէին հասկանում։ Տենց էլ մեծ եղբայրը դարձավ հեղափոխական և վերջը բանտերում եղավ, տենց էլ մահացավ։ Լենը եղավ այդպես և իր քույրը ավելի բետար, որովհետև խորուրդ տվողները սխալ էին։ Մի գուցե եթե հայրը իհարկե ինֆարկտից մահանում է, հետո իր ընտանիքի ձեռքը ինֆարկտ է ստանում և մահանում է։ Նույնը կատարվեց Մուսալինիի հետ, նույնը մենք տեսնում ենք Հիտլերի կյանքում, որ խորուրդ տվողները շատ էին, և մարդիկ տեսնում են ոչ թե մենակ իրանք են փչանում, փչացնում են ողջ աշխարհը։ Այսօր ես Facebook-ով գրել էի, Եվրոտեսիլի նկարն էի դրել և գրել էի, ես ինքս չեմ նայել երեկ Եվրոտեսիլը, առավոտյան թերթերից եմ իմացել։ Եվ գրել էի, առավոտյան ես իմացա, ինչ է կատարվել Եվրոտեսիլում, և մի բան հասկացա, փառք ասում, որ սա մեր տեսիլը չի, սա Եվրոտեսիլն է, ուրիշ բան չենք կարող սպասենք։ Եվ այնտեղ մարդիկ գրել էին, դա ահավոր է, դա իրականում վերջին ժամանակներն է, դա սատանիզմ է։ Մի աղջիկ, հայ աղջիկ, գիտեք ինչ էր գրել, ասել էր, բայց ինչի դուք մարդկանց չեք նայում այնպիսին, ոնց որ իրանք կան։ Ես խորհուրդ եմ տալի, որ սովորեք այդ մարդկանց նայել հենց այնպես, ոնց որ իրանք կան։ Լսեք, այդ մարդը տենց չի եղել, այդ մարդը տենց դարել է։ Եվ ես տեսնում եմ արդեն հասարակությունը փոխվում է իրանց խորհուրդներով, և եթե ասես աղջիկ ջան, մի հատ հլը խելք ավագի, որտեղից ես այդ խորհուրդը վերցնում, որ հլը ինտերնետում է խորհուրդ ես տալիս։ Կասի, գիտես, ես տենց եմ մտածում։ Գիտեք, սիրելիս, ինչ որ մենք մտածում ենք, միշտ չի, որ ճիշտ է։ Ո՞վ է ինձ այդ համաձայն, որ առաջ բաներ ես մտածել, որ սխալ եղել հետո։ Մի բանկը, Աստվածաշունչը, ավետարանը երբեք չի սխալվում։ Եվ լսեք, մի թագավորի մասին եմ կարդում, Ռոբովամի մասին, նրանն է Ռոբովամ, երկրորդ մնացորդած 10-րդ գլուխ 9-րդ խոսք։ Ռոբովամը դա Սողոմոնի տղան էր։ Եվ հետաքրքիր մի պատմություն։ Եվ նրանց ասեց, դուք ինչ խորհուրդ եք տալիս, որ այս ժողովրդին պատասխան տամ, որ ինձ հետ խոսեցին ասելով, թե լուծը թեթևացրու, որ քո հայրը դրել է մեզ վրա։ Եվ նրա հետ մեծացած երիտասարդները խոսեցին նրա հետ ասելով, այսպես ասել այն ժողովրդին, որ քեզ հետ խոսել է, ասել է, թե քո հայրը մեր լուծը ծանրացել է, իսկ դու թեթևացում մեր վրայից, այսպես խոսիր նրանց հետ,
իմ ճկուտը հասնե իմ հոր մեջքից։ Եվ այդ իմ հայրը ձեզ վրա ծանր լույս էր դրել, բայց ես ձեզ ավելացնում եմ ձեր լույսի վրա։ Իմ հայրը ձեզ խարազամներով էր խրատում, իսկ ես կարիճներով։ Գիտեք, հետաքրքիր մի պատմություն, նա դարձավ թագավոր եւ մի սովորական ժողովուրդ գալիս է նրա մոտ եւ ասում է. «Լսի, մեր լույսը թեթեվացրու մեր վրայից»։ Եվ նա գնում է ծերերի մոտ, խորհուրդ արսում ծերից եւ հոգեւոր ծերերը գիտեք ինչն ասում. «Լսի նրանց եւ պատիվ կստանաս»։ Նա գնում է իր հետ մեծացած երիտասարդների մոտ։ «Լսեք, երբեք մի գնա քո այն երիտասարդի մոտ, որ քեզանից տկար է»։ Եվ հարց է տալիս. Ասում է, դու ինչ խորհուրդ կտաք, ինչ կանենք, ասում է, լսի, քո հայրը նրանց, խարազաններով էր ծեսում, դու կարիչներով նրանց պատժի, ավելացրու նրանց լուծը, ով դարան, 3-1, այսօր 2, գալի քեզ ասում են լուծը իջացրու, և գիտես նա ավելացնում է, ու գիտեք ինչ կատարվեց, մինչև այսօր Իսրայելը էլ չդարձավ 12 ցեղ, Իսրայելի 12 ցեղը այդ օրվանից բաժանվեց մի խորհրդի պատճառով, եկեղեցին լսեք ուշադիր, այսօր մի խորհրդի պատճառով մարդիկ բաժանվում են, այսօր մի խորհրդի պատճառով նրանց ընտանիքները քայքայվում են, այսօր մի խորհրդի պատճառով Եվան պտուղը կերավ, մի խորհրդի պատճառով Ադամը մեղ գործեց, մի խորհրդի պատճառով այսօր մարդիկ իրանց որոշումները փոխում են, մի խորհրդի պատճառով իրանց երկրներից գնում են ընդհանրապես, որ կոչված է, չանչված է չեն գնալու։ Ռուսաստան մի երիտասարդի հետ հանդիպեցի, և գիտեք ինչ ասեց։ Նա հետաքրքիր մի բան ինձ ասեց, ասեց ես բանտերում եմ, ես դուրս եմ եկել բանտից, ասես ինչ ոնց բանտում հայտնվեց իր ասումա, որտև գիտեք ինչ Ռուսաստանը իմ տեղը չէր, ասես ինչու եկար, ասում ես ավարտել է, ամեն ինչ լավ էր, ուզում է աշխատանքից տեղավորվե, և բոլորը բարեկամներից ասում են գնա Ռուսաստան, փող աշխատի, ինչ ես այստեղ նստել, վերջ վերջով եկա այստեղ, ընկա շրջապատ, եթե ես չլներ Ռուսաստանում, եթե չլներ այդ խորհուրդները, ես այս բանտերում չէր լինի, հիմա ասում ես արդեն ուրիշ մարդ եմ։ Լսեք, այսօր երբ որ մարդուն խորհուրդ են տալի, գնացեք այստեղ, գնացեք այստեղ։ Ոնց որ մի անձնավորություն իր բարեկամին զանգերը ասել, ինչ ես գործի Հայաստանում, վեկա ծարի Ամերիկա, ասեցի, լավ, իսկ գալու է, ասում է, դե հիմա մի ձև դակումենտները կդասավորի, այդ խեղճը ամբողջ օրը դեսպանատնից դուրս չի գալի, որպեսզի Ամերիկա գնա, ասի, լսի, դու գիտես Ամերիկայի կյանքը ինչքան դժվար է, ինչքան դաժան է, այդ մարդը իր տունը ապրում է, աշխատավարձ ունի, սենց տենց լավ ապրում է իր երկրում, ինչի ես դու իրան կանչում, թող տուրիստ կանչեր, թող գա, ման գա գնա, ինչի ես կանչել այդ մարդուն, ասի դու նրան ապավելու ես մեքենայով, որտեղ ու եկավ մեքենայով չեղավ, դու չես կարող մանգաս, տնով, ամենչով չէ, իսկ աշխատանքով ոչ, կգա մի բան կգտնի, ասի բայց եթե չես կարող, ինչի ես դու կանչում, եւ այդքան մարդիկ այնտեղ, որ հիմա գնացել են, չգիտեն ինչ անեն, ոնց անեն, գիտեք ինչի պատճառով, սխալ խորհուրդների պատճառով։ Ես չեմ ասում, ինչ որ մեկը որ գնում է բարի ճանապարհ ձեզ, ես չեմ ասում, մի գնացեք կամ ինչ որ գնացեք, ես ասում եմ, ում խորհուրդով ես դու գնում։ Ում խորհուրդով ես էտի անում։ Այսօր մի խորհրդի պատճառով Իսրայելի 12 ցեղերը բաժանվեցին և տենց էլ չհավաքվեցին, ամենամեծ խնդիրը սկսեց Իսրայելի մեջ։ Սերնես մեր անկումները եղել են մի խորհրդի պատճառով։ Փառք Հիսուսին, որ մենք ունենք Աստծո խոսքը։ Երրորդը, առաջինը տեսանք, մայրը խորհուրդ տվեց սխալ էր, երկրորդը ընկերները խորհուրդ տվեցին սխալ էր, երրորդը բնավորությունն է։ Ես կուզեմ դուք այստեղը բացեք Երեմիայի մեջ ագրված, Երեմիա 2-րդ գլուխ 19-րդ խոսքից։ Քեզ քո չարությունն է խրատում։ Պատկերացնում եք, ասում եմ, քեզ քո չարությունն է խրատում, շարունակությունը ավելի գեղեցիկ է լինելու, քեզ քո չարությունն է խրատում, պատկերացնեք, պարզվում է, չարությունը կարող է խրատի, մարդ ասում ես միտքը որտեղից ստացա, մեկին ասում ես կռիվ չանես, նա միանգամից անում է, ասում ես սենց եմ մտածում, սենց պիտի լինի, գիտեք ով է իր խրատիչը, իր չարությունը, լսեք ոնց է գրված այստեղ, Երեմիա 2-րդ գլուխ 19-րդ խոսքից, քեզ քո չարությունն է խրատում և քո անհավատարմությունն են քեզ հանդիմանում, պատկերացնեք չարությունը խրատում է, անհավատարմությունը հանդիմանում է, ամենասարսափելի բան, որ կարող է կատարվի մարդու հետ, կան մարդիկ իրանց խրատում է հոգևոր մարդը, աստվածաշունչը,
իսկ խոնարհությունը հանդիմանում է, իսկ այս մարդուն խրատում է անհավատարմությունը, սա գրված է Իսրայել ժողովրդի մասին իհարկե, եւ բնավորությունն էլ խրատում է, չար բնավորությունը։ Նորից եմ կարդում. Քեզ քո չարությունն է խրատում եւ քո անհավատարմությունն են քեզ հանդիմանում։ Այդ իմացիր եւ տես, որ չար եւ դարը բան է քո Տեր Աստծուն թողելը։ Գիտեք ինչ, որովհետեւ Տիրոջը թողել է։ Եվ իմ երկյուղը քեզ վրա չլինելը, ասում է Զորաս Տերը։ Հետաքրքիր է, չէ՞, ասում է երկյուղը քեզ վրա չկար, դրա համար Տիրոջը թողեց։ Մարդիկ սկզբից կորցում են երկյուղը, հետո Տիրոջն են թողում։ Որովհետև դու ի վաղուց ես կոտրել քո լուծը եւ քո կապերը կոտրել եւ ասել ես, թե չեմ ծառայում, որովհետև ամեն բարձր բլուրի վրա եւ ամեն կանանց ծառի տակ պորնիկացար դու պորնիկացար։ Եվ ես քեզ տնկել եի իբրև ընտիր որդ, բոլորովին հավատարիմ սերմ, բայց դու ինչպես փոխվեցար ինձ համար, վարի որդ անապատի ճյուղեր դարձար։ Պատկերացնում եք, Աստված մեկին տնկել էր որպես բարի որդ, բարի այգում, բայց մարդը ընտրեց անապատի ճյուղեր դառնալու։ Սելի եկեղեցի, ինչի կարող էր բարի որդը, այսօր ամեն մեկը այստեղ նստած եք, բարի որդ եք դա, բարի պտուղ բերող մարդիկ եք, ինչի կարող էր մեկը, ինչ որ մեկը բարի որդ տնկված լինի ու հանկարծ հայտնվի անապատում չոր ճյուղ դառնա, ինչ որ խորթի պատճառով, որտեղ ոչ թե Աստվածաշունչն էր խորհուրդ տալիս, ոչ թե Աստծո խոսքը եւ հոգեոր մարդիկ, բայց գիտեք ով էր խորհուրդ տալիս, իր բնավորությունը։ Մի վստահեք ձեր բնավորությանը։ Կարելի է փառավարության խումբ անցեք, այստեղ կամաց նվագեք։ Ես ձեզ կասեմ, սիրելիներս, Աստծո մոտ վերադարձի ճանապարհ կա միշտ։ Ես այսօր կարդում եմ նույն Երեմիայի մեջ, գիտեք ինչ ասում Աստված. Եթե ուզես վերադառնալ, գոնե ինձ մոտ վերադարձիր։ Գոնե ինձ մոտ վերադարձիր։ Մի խորհրդի պատճառով։ Նույն Երեմիայի 3-րդ գլուխ 12 խոսքում գրված է. Գնա եւ կանչիր այս խոսքերը դեպի Հյուսիս եւ ասիր. Ետ դարձիր, ով ապստամբ Իսրայել, ասում է Տերը. Ես չեմ թափել իմ բարկությունը ձեզ վրա, որտեվ ես ողորմած եմ, ասում է Տերը, չեմ բարկանա հավիտյան։ Տեսեք, Աստված ասում է, հավիտյան չեմ բարկա, ես ողորմած եմ, ես չեմ թափի ձեզ վրա, վերադարձեք, միայն վերադարձիր, միայն վերադարձիր։ Սիրներս, Աստված ձեզ շատ օգնի ամեն մեկիդ։ Ես այնքան ուրախ եմ եղել, օրտնված մարդ եմ ես, գիտեք ինչու, մոտարպես 20 տարուց ավել, 25 տարի ավել է, ես այս եկեղեցում 20 տարուց ավել հովական ծառայության մեջ եմ։ Եվ ամեն բան մեր վրայով անցել է, հարցակումներ, հալածանքներ, գիտեք, իմ կողքի մարդիկ երբեք եղել են այն մարդիկ, որ երբեք չեն ասե, քարը վերցնեն գլխներին տանք։ Ես այնքան օրտված եմ եղել, որ իմ կողքը հոգևոր մարդիկ են եղել միշտ, ու միշտ ասել են, եկեք աղոթենք, ամեն բան լավ է լինելու։ Ես այնքան ուրախ եմ մեր ավակների համար եւ այնքան ուրախ եմ սիրելի եկեղեցի ձեր ամեն մեկի համար, որ ամեն ժամանակ գալիս եք, ինչ որ մի հարցակումից, հալածանքից, մի բանից հետո ձեր աչքերը չի ասում, սենց վարված չի ասում, լսի, դու դեր քարոզում ես, եկեք գնանք, մի բան անենք, նրանց սենց անենք, ձեր աչքերը միշտ փայլել է։ Ամենադժվար ժամանակը բարձրացել եմ այստեղ քարոզելու։ Գիտեք ինչ, ձեր աչքերը միշտ փայլել է Աստծո սիրով եւ Աստծո զորությամբ։ Ամեն մեկի աչքերը։ Եթե ինչ-որ մեկին ես անունով չգիտեմ, բայց ձեր աչքերը լավ գիտեմ, որտեղ միշտ փայլում է։ Գիտեք, ես այնքան օրտված եմ, որ ինձ խորհուրդ տվողները եղել են ձեր աչքերը, դուք, այստեղ նստած մարդիկ։ Ես այնքան իրականում օրտված եմ իմ կնոջ համար, որ ամենադժվար ժամանակ, գիտեք, ով կարող էր ինձ խորհուրդ տալ իրականում, որ պետք է սենց անել, սենց անել, նա միայն հոգևոր խորհուրդներ է ինձ տվել։ Իմ ընտանիքում ես լսել եմ միայն հոգևոր խորհուրդներ։ Ամենադժվար ժամանակ։ Եթե ինձ հարցնեն, որն է եղել քո կյանքի օրդությունը, ես կասեմ, իմ կյանքում միշտ եղել են հոգևոր մարդիկ, որ հոգևոր խորհուրդներ են տվել ինձ։
Այսօր մարդիկ չեն ուզում հոգևոր խորհուրդներ լսեն, անգամ երիտասարդները կարողա մի մեծ իրան խորհուրդ տա, ասելսի Աստծո խոսքը ասենց ասում, մի արա այդ բանը եւ նա գնա լսի իր երիտասարդ ընկերներին, իսկ ընկերները ինչ կարող են ասեն, վաղը մեռնել կա, ման քո համար զբոսնի, ման արի, վաղը քո համար կյանք վայելի, անգամ չգիտեն էլ ինչա կյանքը, ընդհանրապես չգիտեն ինչա կյանքը. Այսօր խորհրդից կախված ենք ամեն մեկս, այսօր խրատից կախված ենք ամեն մեկս, եւ այսօր մի մեծ հարցական նշան, ով է քեզ խրատում այսօր. Ես միշտ ուզում եմ Աստծո խոսքը ինձ խրատի, ես միշտ ուզում եմ, որ Աստված ինձ խրատի իմ կյանքում, ես միշտ ուզում եմ, որպեսզի հոգևոր մարդիկ ինձ խրատեն, ու եթե հոգևոր մարդը մի խրատ է տալիս, ես միշտ վերցնում եմ այս խրատը. Այս Կրասնադարում մի հետաքրիր բան կատարվեց, մի երկու հետաքրիր բան էր. Գիտեք, ես գնացել եմ Աչինսկ քաղաքը, դա Սիբիրում է, նախկին թմրամոլների մեծ ծառայություն անցկացնելու. Եվ այդտեղ շատ մարդ էր, մոտ 5-6000 մարդ էր, ծայրը չէր երևում, հրապարակում ծառայություն էր տենց. Եվ բեմը սարքած էր, կանգնած բեմի վրա քարոզում էի, ու հանկարծ Սուրբ Հոգին ինձ մի բան ասեց. Իրականում դա խրատ էր, ասեց այս մարդկանց մի նայիր որպես նախկին, այս մարդկանց նայիր որպես քո քույր եղբայրներ. Եվ գիտեք, երբ որ ես բարձրացա բեմ Սուրբ Հոգու խրատից հետո, ես նայում եմ բոլորին որպես իմ քույր եղբայրներ. Ու այդ ժամանակ սրտացավություն եկավ նրանց հանդեպ, եւ Աստված ինձ ասեց, կանչի այն մարդկանց, ովքեր, այսինքն սպիդով հիվանդ են. Երբեք ես այդ բանը չի արել, որովհետև շատ տեղերում աղոթել է, ասել է, եթե մեկը տենց հիվանդ է, մեջը պահի, աղոթի եւ դու կբժշկվես, բայց այդ ժամանակ Սուրբ Հոգին ասեց, կանչի, ովքեր սպիդով հիվանդ են. Մտածեցի, ես ինքս սկսեցի մտածել, ով որ լինի երևի չի կանգնի, ձեռք չի բարձրացնի, բայց ես հնազանդ եղա Տիրոջ խոսքին. Ասեցի, կան այստեղ մարդիկ, որ սպիդով հիվանդ են, Տեր ասելա ձեզ համար աղոթեն, դուք չեք պատկերացնի, ես չեմ հաշվել այդպես, երբ որ առաջ դուրս եկավ մոտ 1500 մարդ, 1000-ից 1500 մարդ, որտեղ նրանք նույն ասեղով սրսկվում են, մեծ մասամբ վարակված էին, ես այսպես կանգնած նայում եմ, նրանցից շատերը ծառայողներ էին, որտեղ նախկինում եղել են, հիմա այդ վարակի հետներն էր. Գիտեք, Աստված ներում է, բայց հետքերը մնում են. Եվ այնքան ուժեղ էր Սուրբ Հոգու ներկայությունը, աղոթ կարեց այդ մարդկանց համար, եւ ես չեմ մտածում, որ կարող է մեկը սպիտից բուժվի. Չեք պատկերացնում, այդ օրվանից ես միշտ վկայություններ եմ լսում. Այդտեղ ծառայության մեջ եկավ մի տղամարդ, որը արդեն երիտասարդ չէր, ասեց, ես եկել եմ ձեզ տեսնելու, երեխան հետն էր. Ասես, Աչինսկում, ես այդ ծառայության նստած եմ, ես սպիտով հիվանդ էի. Դու կանչեցիք առաջ, ես եկա. Ես պարզապես երկար ճանապարհ եմ անցել, գամ ձեզ վկայեմ իմ երեխային ցույց տամ. Ես հիմա երեխաներ ունեմ, նրանք լիովին առողջ են. Ես կին ունեմ, նա առողջ է, եւ ես լիովին առողջացած եմ. Փառք Հիսուսին, մենակ մի բան սիրենես, որ Տիրոջ խրատը լսեցի. Նայ նրանց որպես քո քույր եղբայրներ. Մենք ամեն մեկին պետք է տեսնենք որպես մեր քույր եղբայր. Մենք չի բաժանենք, նա այսպիսին է, նա այսպիսին է, իսկ ես այսպիսին եմ. Մեկ-մեկ լսում ես մարդիկ, ուրիշները որոշում են կասնում, ասում են, դե այն մարդը նենց անմակարդակ է, այդ որն է չափանիշը, այդ որ չափանիշով ես ասում անմակարդակ է. Եկեք չասենք սենց բոլորս ասել ենք այդ բանը, բայց ես գնալով սկսում եմ հասկանալ, որ չափանիշով քո մակարդակից ուրիշ է, բայց գիտեք կա տեղեր, որ նրա կարիքը ավելի շատ կլինի, քան քո կարիքը, նա ավելի շատ բան կարողանի, քան դու կարող ես անես, նա ավելի շատ ձեր կարող է մեկնի, քան դու կարող ես մեկնես. Եվ Փառք Աստծո Աստված մեզ խրատում է, ես հիմա մի քանի տեղ կարդամ, ձեզ պարզապես դուք լսեք,
Եբրայցի 3:12 Եբ Նեցեք հայտնություն, հայտնություն 3:19, հայտնություն 3:19 Ես որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ եւ խրատում եմ Ուրեմն ջան քարա, որ ապաշխարիր Ահա ես դրան տարաշ կանգնած եմ եւ թակում եմ Եթե մեկը լսում է իմ ձայնը, դուրը բանա կմտնեմ նրա մոտ եւ ընտրիկ կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ Հիսուս ասում է Եթե մեկը ինձ լսում է ես կանգնած դուրը թակում եմ ես խրատում եմ ու որ սիրում եմ ես խրատում եմ Բացիր դուրը ծերիս այսօր Հիսուսի համար Եբրայցի 12:7 Եթե խրատին համբերեք Աստված ձեզ հետ ինչպես որդկանց հետ կվարվի Վաո Ձեզ հետ ինչպես որդկանց հետ տեսեք որտեվ ուր որդին է որ հայրը նրան չի խրատում Բայց եթե առանց խրատի եք ուրեմն ամենին մասնա ուրեմն ամենը մասնակից եղան ուրեմն խորթ եք եւ ոչ որդի Նաեւ մենք մեր մարդնավոր հայրերին խրատող ունենք նրանցից ամանչում ենք չէ որ առավել եւս պիտի հնազանդենք հոգիների հորը եւ ապրենք Տիտոս 2:11 Որտեւ Աստծո շնորհքը երևացավ որ փրկարար է ամեն մարդկանց համար որ խրատում է մեզ որ ունենանք անբարեշտություն ներեցեք մոդեսս ուրիշ տեղ տրավ հիմա դզեմ լավ որտեւ Աստծո շնորհքը երևացավ որ փրկարար է ամեն մարդկանց համար որ խրատում է մեզ որ ուրանանք անբարեշտությունը եւ աշխարհական ցանկությունները խոյմությամբ եւ արդարությամբ եւ աստվածապաշտությամբ ապրենք այս աշխարհում գիտեք այսօր շատերը ինչ խրատ են տալիս որ եթե տիրոջ շնորհքը քո վրա է ոնց ուզում ես ապրի մեկ աստված քեզ ներելու է բայց այստեղ գրվածը գիտեք ինչ աստծո շնորհքը եկավ մեզ վրա որպեսզի մեզ ազատագրի աշխարհիկ ցանկություններից եւ ամեն տեսակի անբարեշտությունից Աստծո շնորհքը եկավ, որպեսզի մաքրի մեզ սիրներս, որպեսզի ազատագրի մեզ։ Ահա թե ինչու եկել Աստծո շնորհքը։ Եվ վերջի տեղը կարդամ։ Երկրորդ օրինաց 8:5 Եվ իմ արծիր սրտիդ մեջ, որ ինչպես մի մարդ կխրատի իր որդուն, քո Աստված էլ քեզ է խրատում։ Երկրորդ օրինաց 8:5 Ինչպես մի մարդ կխրատի իր որդուն, Աստված է մեզ է խրատում։ Իմացի սիրելիս Աստված քո ուժերից շատ քեզ չի խրատում բայց այնպես չի որ քեզ միշտ ծեծում է ոչ նա պարզապես շտկում է մեր ճանապարհները որպեսզի մենք չընկնենք ինչ որ բաների մեջ ուրեմն եթե տիրոջ խրատ այսօր տենց է ինչ վիճակի մեջ դու կաս մի բանա մնացել կանգնես ու փարաբանես տիրոջ ասես Տեր Աստված ես գիտեմ սա ժամանակավոր այս վիճակը որ ես ունեմ եթե դու խրատում ես սովորացրու ինչ եմ սխալանում եւ ես քայլեմ քո հետևից Ամեն բան կշտկվի սերնես։ Ամեն բան լավ կլինի։ Պարզապես սա ժամանակավոր մի բան է, եթե դու ունես դա ժամանակավոր դժվարություն, սա ժամանակավոր դժվարություն է։ Կողքին տասը սա ժամանակավոր է։ Հարցրու տիրոջ ասա, Տեր Աստված, եթե դու սրանով ինձ խրատում ես։ Ուրեմն ի՞նչ ես ուզում սովորեցնես։ Ինչքան շատ կյանքում ապրես, այնքան շատ քեզ այս խորհուրդներ են հարցնելու։ Միշտ ապիր խորհուրդ տալը որովհետև հիշեք խորհուրդի պատճառով Իսրայելը քանդվեց մի խորհրդի պատճառով թագավորություններ ընկան մի խորհրդի պատճառով պատերազմներ է սկսվում մի խորհրդի պատճառով մարդը վերածնում է իր երեխային լսեք հոգուն Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի լավ ծառայող տղա ունենք Հրաշալի եղբայրը Ես նրանց տունն էի Անա Տիգրանը Եվ նրա տղային ես շատ եմ սիրում փոքրիկ է ինքը եւ այնքան լավ երեխա է Բայց նրա վկայությունը հետաքրքիր է Ասում եմ երբ որ մենք հղի էինք գնացինք բժշկի մոտ Բժիշկը ասեց Այս երեխան ահավոր է իր վիճակը Ոչ մի բան չունի ուղեղ էլ չունի ինչ որ ավոր բաներ են ասել դուք պետք է միանգամից վիրատենք ձեզ հերաստենք այս երեխային
Եվ ասում է գնացինք ուրիշի մոտ։ Նույն խորհուրդը տվեցին։ Այս երեխային հեռացրեք։ Իմ կինս ասում ասեց. Ես երբեք այդ բանը չեմ անի։ Եթե հիվանդ կծմի, թող հիվանդ ծմվի։ Մենք աղոթեցինք և Տերը մեզ խորհուրդ տվեց իրանց, որ երեխային պահեն։ Ու գիտեք, երեխային պահեցին, ծնվում է մի հրաշալի երեխա։ Ասում է այդ բժիշկը ամեն անգամ փախնում է, երբ որ տեսնում է այս երեխային։ Իսկ մենք դիտմամբ տանում բժիշկին ասում ենք, սա այն երեխան է, որ դու ուզում ես սպանել։ Բժիշկը ասում է, բայց այդպիսի բաներ չի լինում, լինում է, ասենք, եթե մենք տիրոջ խորհուրդը լսենք։ Լինում է, եթե մենք տիրոջ խորհուրդը լսենք։ Փառք տիրոջը։ Այո, բարձր սափարենք տիրոջը։ Փառք ես Հիսուս։ Եվ վերջինը։ Մեկ-մեկ, որ մենք լավ հոգևոր ենք դառնում, մտածում ենք ամեն ինչ ճիշտ ենք ասում։ Մի մարդ կար, որ դևեր էր հանում, մի մարդ կար, որ հիվանդներ էր բժշկում, այդ մարդը մարդկանց էր փրկում, փրկության մեջ էր իրական ծրագրի մեջ էր, 5000 մարդ կերակրողներից մեկը ինքն էր, նրան էր Պետրոս։ Օրից մի օր գիտեք Հիսուսին ինչ խորհուրդ տվեց, որ չպետք է այդ բանը ասեր, չգնաս, չխաչվես։ Հիսուսը, քանի որ գիտեր հոգևորը, ամեն ինչ ասեց, «Եդիզս գնա Սատանա»։ Որովհետև Սատանան Պետրոսի միջոցով խորհուրդ էր տալիս։ Սերինես, միշտ խորհուրդ վերցրեք մարդկանցից, ովքեր հոգու մեջ են։ Նայեք Աստվածաշնչին։ Եվ ոնց որ Տերը հաղթեց այս աշխարը, դուք էլ կհաղթեք այս աշխարը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Խնդրում եմ, ոտքի կանգնեք։ Եվ չշտապես գնաս, մենք մինչև աղոթք չանես այս աղոթքը, բայց հիմա կանգնիր երկրպակ իր տիրոջը։ Հալելույա։ Let's do it.
Աստված, մենք գալիս ենք քո առաջ։ Սիրելիս, հիմա ես առաջ չեմ կանչելու, բայց դու գիտես քո մեղքերը։ Խոսք ասում վերադարձիր ինձ, ճանապարհ կա վերադարձի։ Մի գուցե չար խորհուրդների պատճառով դու ինչ որ մեկին ատում ես եւ ասում ես, այդ մարդը սենց է, գիտեք, գիտեք քո խորհուրդներն է, լսի տիրոջ խոսքը, որ ասում եթե մեկը քո դեմ բանի գնա, բարշի է դա։ Դուք չեք պատկերացնում, դա ոնց է գործում, դա գործում է, ես ձեզ ասում եմ, դա գործում է։ Գիտեք ինչքան հզոր է, որ բոլորդ խաղություն ունես, մտքիդ մեջ ոչ մեկի մասին ոչ մի բան չունես։ Եթե ձեր չար խորհուրդը մեկից բաժանել է ձեզ ու դու չես սիրում այդ մարդուն, լսի փոխվիր։ Եթե քեզ սխալ խորհուրդ են տվել, դու սխալ ճանապարհի մեջ ես, փոխվիր, խնդրում եմ։ Դա կօգնի քո կյանքին։ Խնդրում, միայն երաշտություն թող գնամ, դու փակեք ձեր աչքերը, ձեր աղոտ կարեք, մի քիչ աղոթեք, մինչև ես կաղոթեմ, ձեր անձնական աղոթքը, ձեր անձը բարձրացեք տիրոջ մոտ, դու կտեսնեք ամեն բան կշտվի, եթե դու ճիշտ որոշում կայացնես։ Տեր, լսիր աղոթքը, լսիր այս աղոթքները, որ արվում է հիմա Տեր, այս աղոթքները, որ ինչպես անուշահոտություն թող բարձրանա քեզ մոտ, Տեր իմ Աստված, քո ձեռքը, Հայր իմ Աստված, մենք այսօր աղոթքով գալիս ենք քո առաջ, խնդրում ենք, որպեսզի քո խորհուրդները մեզանից չհեռանա, Տեր իմ Աստված, մենք գիտենք, որ դա լավի համար է մեր, Տեր իմ ներիր, եթե ինչ-որ սխալ խորհուրդ ենք տվել ուրիշներին, Տեր իմ Աստված, եւ ուրիշի կյանքը փչացել է, Տեր իմ Աստված, սխալ խորհուրդների պատճառով, այսօր այստեղ կանգնած, այսօր որոշում ենք կայացնում, Տեր, որ չշտապենք խորհուրդ տանուն, Տեր իմ Աստված, որ խորհուրդից առաջ աղոթ լինի մեր կյանքում, Տեր իմ, խնդրում ենք ներիր, եթե սխալ խորհուրդներ ենք տվել ինչ-որ մեկին, եվ սովորացրում ես քո խրատների մեջ լինենք, Տեր իմ Աստված, քո խրատների մեջ մանգանք, Տեր իմ Աստված, ոչ չար մարդիկ, ոչ մեր բնավորությունները, այ քո խոսքը խրատի մեզ, եւ քո սրբերը, որ բարձրացրել ես Տեր, թող խրատեն մեզ, փառք ես Տեր, թափիր քո զորությունը ամեն մեկի վրա այսօր այստեղ, ամեն մի մարդու վրա քո արքայությունը թող գա, Տեր իմ Աստված, փառք ես Հիսուս, հալելույա, փառք ես Տեր, դու ես լույս այս աշխարհի Տեր, փառք ես, ես հիմա աղոթք եմ անում այս սուրբ ժողովրդի հետ միասին, Տեր իմ,
անկամ ովքեր այստեղ չեն եկեղեցու անդամները եւ չեն լսել կպիր նրա աստեր իմ աստված որ չլինի մեկը Տեր իմ աստված որ մեկի կյանքը փչացնի սխալ խրատներով թող գտնեն մի աղբյուր Տեր իմ աստված մենք գիտենք խրատի աղբյուրը դա դու ես քեզանից վերցնենք եւ տանք Տեր իմ աստված Փառքես հայր որդի եւ Սուրբ Հոգի ամեն հալելույա Փառք Հիսուսին Սերենց դուք ինչ-որ բան ստացաք այսօր գիտեք մենք պետք է պահենք այս խոսքը ես չեմ այս շաբաթ աստված ոնց մեզ կտանի մենք ունենք հրաշալի շաբաթ հաջորդ կիրակի նորից կծառայեմ Բայց ես գիտեմ, ինչ որ հատուկ բան կա, որ Աստված ուզում է մեր կյանքում անի։ Իզուր չէ, գիտեք, ես այստեղ բարձրացա, ես տեսա տրտմած մարդիկ։ Բայց գիտեք, այս շաբաթ շատ է տրտմությունը վերանալու է իրականում։ Ինչ որ մի բան լինելու է։ Եթե չլիներ Աստված չէր ասի ասեի։ Բայց գիտեք ինչ, եկեք օգուտ քաղենք ամեն տեսակի վիճակներից, որի մեջ մենք գտնվում ենք։ Անկամ հիմա վատ վիճակի մեջ որ գտնվում ես, իմացի դա չի կրկնվելու։ Թող դատարկ չգնա, օգուտ քաղի դրանից։ Խրատ վերցու դրանից։ Տեր որին սիրում է, նրան էլ խրատում է։ Ամեն։ Մինչ այլ մենք աղոթենք այսօր այստեղ, ես ում հարցնամ, կա այստեղ մարդ, որ առաջին անգամ է եկել եւ կցանկանար որպեսզի մենք քեզ համար աղոթ կանենք։ Եկեք առաջ, մենք ձեզ համար աղոթ կանենք։ Եկեք ձեր ծափարությունը, եղբայր ջան, սպասում ենք, արի առաջ։ Եկեք առաջ, որպեսզի աղոթ կանենք։ Եղբայրներ, քույրեր, սպասում ենք ձեզ։ Եկեք այստեղ կանգնեք։ Հարգասու ձեզ համար, հարգասու ձեզ համար սիրունես։ Սպասում ենք բալկոնից թող գան։ Մենք այսօր ձեզ համար աղոթք ենք անելու։ Հար տիրոջ է ձեզ համար, եղբայր ջան Տեր օրհնի քեզ շատ, ուրիշ ջան Աստված օրհնի ձեզ, կանգնեք այստեղ, գիտեք, եթե հարազատ եք տեսեք իր հետ կարող ես դուրս գաս, եթե աման չում ա, բայց եկեք կանգնեք, որպեսզի մենք աղոթք անենք ձեզ համար, ես ինքս հավատացյալների ընտանիքում չեմ մեծացել, Ես օրերից մի օր ցենց ձերպես կանգնել եմ ինձ համար աղոթք են արել եւ ես աղոթք եմ արել։ Գիտեք, ես ոչ մի բան չեմ կործրել։ Իրականում այսօր ես որ խոսում եմ խորհրդի մասին